Ուրեմն այսօրվա թեման, որ ես պիտի ձեզ հետ կիսվեմ, այսպես եմ վերնագրել, դա ինչպես կլինի, հարցականով, դա ինչպես կլինի։ Իհարկե մենք այսպես ամենակարող եւ զարմանալի Աստծո հետ ենք գործ ունենում, որը ստեղծեց երկինքն ու երկիրը եւ ասենք ասած քանչելի ձևով, զարմանալի ձևով ստեղծեց։ Եվ մենք տեսնում ենք մարդկությունը, մարդուն էլ ինքը ստեղծեց, ասենց կարելի ասել, հետևյալ կարողությունով, որ հետազոտի, ուսումնասիրի, հասկանա, իմանա, բացահայտումներ անի, եւ մարդկությունը անում է այդ բացահայտությունը, գիտություն է զարգացնում եւ անում է այն բացահայտումներ, որոնք, ասենց ասած, Աստծո գործողությունների հետ են կապվել, ստեղծագործության եւ շատ չնչին բաներ է հիմա հասկացել։ Իրոք Աստված մեծ ու սքանչելի է եւ մարդը, որ գործ ունի Աստծո հետ, միշտ իր աչքի առաջ շատ պիտի ունենա եւ մարդը երբեք պիտի չսահմանափակի իր գաղափարներով եւ իր մտածելակերպով, իր հասկացողություններով, իր տրամադրվածությամբ չսահմանափակի հզոր Աստծուն։ Աստված իր խոսքի համեմատ Աստված է, Աստվածաշնչի Աստվածն է, այսինքն մենք իրավունք չունենք Աստծուն վերագրել բաներ, որ իրականությանը չի համապատասխանում, Սուրբ Գրքին չի համապատասխանում, իրավունք չունենք, բայց նաև մենք իրավունք չունենք մեր մարդկային տրամաբանությամբ եւ մեր մարդկային տրամադրվածությամբ, այսինքն նախապաշարմությամբ, նախապաշարված լինելով սահմանափակենք հզոր սքանչելի մեծ Աստծուն։ Հիշեք, Տեր Հիսուս Քրիստոսի անուններից մեկը, որ ինքը իր մասին Եսայի մարգարեության մեջ ներկայացվում է, որ ահա մեզ համար մի մանուկ կծնվի եւ նրա անուններն է ներկայացում հզոր Աստված եւ խորհրդական հավիտենության հայր եւ անուններից մեկը է սքանչելի։ Այսինքն գիտեք սա ինչ է նշանակում։ Մեկ ուրիշ հոմանիշ բառ հավասար բառ դնեմ զարմանալի։ Նրա գործերը զարմանալի գործեր են, այնպիսին, որ մեր մտքից, գաղափարից, հասկացողությունից էլ վեր է։ Աստված այդպես է գործում, Աստծո երամասյան բոլոր անձերը, մասնավորապես Հիսուս Քրիստոս մեր Տերը, Որդի Աստծո Որդին, սքանչելի Աստված է։ Նա կարող է խնդիրներին լուծում տա, նա կարող է հարցերին, ասենց ասած, իր պատասխան տա այնպիսի ճանապարհներով, այնպիսի միջոցներով, այնպիսի մեթոդներով, որ շատ ժամանակ մեր համար անսպասելի էր։ Եվ նրա գործերը շատ տեղերում այո մեզ համար անհասկանալի էր։ Իհարկե այն գործերը, որոնք մեր կյանքի համար են, փրկության համար հասկանալի են, որոշակի չափով հասկանալի են, որտեղ մենք պիտի գիտակցենք, հասկանանք, ըմբռնենք ճշմարտությունը հիմա, ասենց ասած, որպես ճշմարտություն, հավատանք ընդունենք եւ մեր համար կյանք դա դառնա։ Եվ ես ուզում եմ խոսել, հիշեցնեմ Ղուկաս ավետարանում հետաքրքիր է։ Սրա մասին առիթ ա եղել, ելին ասել եմ ես։ Գաբրիել հրեշտակը ուղարկվեց Ղուկաս ավետարանում ներկայացվում, իհարկե։ Գաբրիել հրեշտակը ուղարկվեց նախ Զաքարիայի մոտ, հետո մի քանի ամիս հետո ուղարկվեց կույս Մարիամի մոտ։ Զաքարյան ինքը քահանական դասակարգությունից էր եւ իրեն ընկել էր, ասենց ասած, հերթականությամբ, կարգավորությամբ, որ ինքը քահանայական գործ պիտի կատարի տաճարի մեջ։ Եվ ժողովուրդը դրսում սպասում էր, ինքը այդ գործի մեջ էր եւ հրեշտակը նրան երևցավ եւ ավետիք տվեց, ավետիս տվեց, բարի լուր։ Եվ ինքը ասեց, որ նրանք, ասենք, Զաքարյան եւ իր կինը Եղիսաբեթը երեխա չէին ունենում եւ արդեն տարիքն անցած էր, բայց նրանք երկար ժամանակ երեխա ունենալու համար աղոթք էին արել։ Եվ հրեշտակն ասեց Աստված ձեր աղոթքները լսել եւ հիմա պատասխանում է։ Եվ դուք որդի կծնեք եւ նրա անունը Հովանես կդնեք եւ խոսեց թե նա ինչպիսի գործ պիտի կատարի, որ նա հատուկ մի Աստծո մարգարե պիտի լինի, որ Քրիստոսի արչեվից Քրիստոսի համար ճանապարհ պիտի հարթի, Քրիստոսի համար ժողովուրդ պիտի պատրաստի, որ երբ որ Քրիստոս գա, այդ պատրաստի ժողովուրդը կարիք ունենա եւ ընդունի փրկչին, Քրիստոս փրկչին ընդունի։ Բայց Զաքարյան տեսնում ենք հարց տվեց եւ դա գրված է Ղուկաս ավետարան
առաջի գլուխ 18-ում, եւ Զաքարիան ասաց հրեշտակին. ես ինչով ճանաչեմ այդ, որտեղ ես ծեր եմ եւ իմ կինը իր օրերը անց է կացրել։ Հարցրեց. ես ո՞նց իմանա որ տես բան կլինի։ Դա ո՞նց կարա տես բան լինի։ Եվ ասեց էլի պատասխանը բանը իր ասենց ասած անհավատության հիմքը բերես պատճառը։ Ես եւ իմ կինս ծեր ենք եւ մեր օրերը անցել են, այսինքն մենք երեխա ունենալու ի վիճակի չենք։ Եվ հրեշտակ ասեց քո անհավատության պատճառով։ Սա կլինի անպայման, որտեղ Աստված նախասահմանել է Քրիստոսի գալուստ, փրկչի գալուստ, Աստված փրկիչ պիտի տա աշխարհին եւ նախասահմանել է նրա արչեվից եկողին Հովհաննես Մկրտչին, որ պիտի նրա համար ժողովուրդ պատրաստի։ Նախասահմանված բանը չեղյալ չի հայտարարվի։ Պիտի լինի, բայց քո անհավատության պատճառով համր կլինես, չես խոսի, մինչև որ այդ ծնունդը այդ երեխան ծնվի։ Այսպես ասեց։ Այսինքն Հովհաննես Զաքարիան հարց տվեց, սա ո՞նց կլինի։ Եվ իր հարցի մեջ արդեն ոչ թե ուղղակի հետաքրքրություն էր, թե հետաքրքիր է այդ ո՞նց կարա տես բանը լինի, ես ու իմ կինս ծեր ենք, չէ, այլ անհավատություն էր։ Ավելի շուտ տեսկար։ Սա չի կարող պատահի, սա չի կարող լինի, որովհետև ես ու իմ կինս ծեր ենք։ Բայց հետաքրքիր է, երբ որ բանին Մարիամին արդեն Մարիամի հետ ուղարկվեց հրեշտակը, Մարիամը հետը խոսեց եւ Մարիամին ներկայացրեց հրեշտակը, թե Մարիամը պիտի հղիանա, որդի ծնի, նրա անունը Հիսուս կդրվի եւ ով կլինի նա բարձրալ Աստծո որդի կլինի, նա Դավթի աթոռը կժառանգի, Հավիտյան այդ թագավորությունը կլինի, վերջ չի լինի եւ այլը։ Եվ Մարիամն ասեց 34-ում եմ կարդում, ասեց հրեշտակին. սա ինչպես կլինի, ըստ որում ես այր չգիտեմ։ Տեսեք, Մարիամն էլ հարց տվեց. ո՞նց կլինի։ Ես ոնց ասած ամուսին չունեմ, այսպես կարելի ասել, այր չգիտեմ։ Գիտեմ, որ երեխա ծնվել համար կնոջ եւ տղամարդու միաբանություն է պետք։ Ասես, այս բան չկա։ Եվ Գաբրիելը ասեց. Սուրբ Հոգին կգա քեզ վրա եւ բարձրալի զորությունը քեզ վրա կհովանավորե, վասն որը այն ծնված Սուրբն էլ Աստծո որդի կլինի։ Եվ ասես, թող ես Տիրոջ աղախինն եմ, թող իր կամքը լինի Մարիամը։ Հետաքրքիր է, նույն ձևի հարց Մարիամը տվեց, սա ինչպես կլինի, այս բանը, որ ասում ես, ոնց կարա լինի, ես տղամարդ չգիտեմ, եւ ինքը բանը, այստեղ չասեց, ոնց ասած, խոսքի հարցի մեջ երևում էր Մարիամը հավատում է, որ դա կլինի, բայց ինքը ուզում է իմանալ դա ինչպես կարա լինի, հետաքրքիր է, զարմանալի է։ Եվ պատասխան եղավ, թե ես չգիտեմ Մարիամը որքան հասկացավ, թե այդ ոնց կարա լինի, բայց պատասխանը եղավ եւ Մարիամն ասաց համաձայն եմ, թող Տիրոջ կամքը լինի։ Հետագայում Մարիամը ասում է եւ երանել է նրան, որ հավատաց թե այն բաները կկատարի, որ Տերից իրեն ասված է։ Այո, երանել է այն մարդը, որ հավատում է Տերից իրեն ասված բաները, անպայման կկատարի։ Այդ հավատք ունեցողը երանելի մարդը։ Եվ այստեղ հավատքով Մարիամ մոտեցավ։ Եվ հաճախ, այո, մենք կարող ենք եւ այս ձևի հարց տանք Տիրոջը, եւ այս ձևի, ինչպես Զաքարիան, ինչպես Մարիամը։ Կարող է լինել, էլի, այսպես ասեմ։ Թող ամեն մարդ քննի, երբ որ ինքը հասկանում է Տիրոջ կամքը, Տիրոջ անելիքը, Տիրոջ օրհնությունը, հասկանում է գրվածքով իր համար բացահայտվում է, որ օրինակ Տերը որոշել է այս բանում իրեն օրհնի, այս բանում հաջողություն տաս, այս բաներում փրկություն անի, այս բանը անի արդարացնի եւ այլ, Սուրբ Հոգով մկրտի եւ այլ։ Հնարավոր այո, մարդու մոտ հարց առաջանա, դա ինչպես կլինի։ Երանի այն մարդուն, որ դա հարց է տալիս, եթե հարց է տալիս, գոնե հարց է տալիս հետաքրքրվելու իմանալու համար, բայց վստահ է որ կլինի, հավատում է։ Բայց օրհնությունից կզրկվի այն մարդը, որը բանը անում հարց է տալիս անհավատությունով, այսինքն իր հարցի մեջ էս կա, չի կարող պատահի։ Ոնց կարա դա լինի, այսպես։ Իհարկե դրա համար ես ուզում եմ, որպեսզի մենք ուշադիր լինենք, որտեղ հնարավոր է մենք հետաքրքրվենք, ուզենանք հասկանալ դա ինչպես կլինի, անգամ հավատանք, որ դա այդպես կարա, այո, հենց այդպես էլ կլինի, բայց մեր այդ հարցի հետ միասին մենք արդեն, ասենց ասած, տրամադրված
նախապաշարված պատասխան ունենանք, ձև ունենանք։ Ահա այսպես կլինի, ահա այնպես կլինի, եւ դա խանգարի մեզ այդ օրհնությունը ընդունելու։ Հասկանում եք։ Հիշեք, Աստված իր գործը կարող է իրականացնել մեր մտքից վեր ճանապարհներով։ Սուրբ Գիրքը ասում է նրա ճանապարհները, մեր ճանապարհները չեն, նրա sense գործողությունները, մեր գործողությունները չեն, նա վեր է, ինչպես երկիրը երկնքից է բարձր, այնպես էլ նրա ճանապարհներն ու խորհուրդներն են, բարձր մեր ճանապարհներից խորհուրդներ։ Դրա համար մենք պետք է ուղղակի, այո, ուշադիր լինենք, որ անգամ եթե մենք հետաքրքրվենք, բայց մեր հետաքրքրվելը պատճառ չդառնա հանկարծ օրհնությունից զրկվելու մի հատ միտք ընդունենք։ Ես կուզեմ օրինակի համար, այսինքն նախապաշարված չլինի մեր բանը, ասենք մոտեցումը։ Աստված կանի այս բանը, ահա այսպես։ Եվ մենք ձևն ենք մտածել, ճանապարհն ենք մտածել, որ այս ձևով Աստված կանի։ Չենք անհավատություն չենք անում, հավատում ենք Աստված կանի, բայց ձևը մենք ենք ցույց տալիս, ձևը մենք ենք որոշել։ Գուցե ինչ որ բանից ազդված ենք դա որոշել, բայց դա էլ սխալ է։ Ես օրինակի համար կուզեմ մի քանի օրինակներ հիշեցնեմ Սուրբ Գրքում։ Աստծո մարդիկ կային, կամ թեկուզ Աստծո մարդիկ չէին, անգամ սովորական մարդիկ, բայց հավատացել էին Աստծո խոստումին, բայց այդ նախապաշարված լինելը, որ իրանք սահմանափակել են իրանք նախապաշարմով Աստծո գործելակերպը, գործելավոճը, ահա այսպես պիտի լինի։ Եվ դա խանգարում էր իրանք, որ ճիշտ քայլ կատարեին եւ հասնեին Աստծո խոստման կատարմանը, այսինքն այդ օրհնությունը ստանային։ Օրինակ, ես մի քանի օրինակներ հիշեցնեմ։ Առաջի Թագավորաց 16-րդ գլուխ 7-ից 13 խոսքերը, որ կարդում ենք, հետաքրքիր բան ենք տեսնում։ Սամվել մարգարեն է, Աստծո մարգարե։ Ինքը օծեց Իսրայելի առաջի թագավորին, հիշում եք, դա Սավուղն էր։ Իրան պատվեր եղավ Աստծուց, Աստված պատվիրեց, որ գնա օծի նաև Իսրայելի երկրորդ թագավորին, երբ որ Սավուղը արդեն անհավատարիմ գտնվեց, Աստված նրան մերժեց, նրա թագավորությունը մերժեց եւ պատվեր տվեց, որ Սամվելը գնա երկրորդ թագավորին օծի։ Եվ ասեց, որ տնից դա պիտի լինի, ում զավակը պիտի լինի։ Տեղը ասեց, որ Սամվելը գնա եւ կատարի այդ գործողությունը։ Եվ տեսնում ենք առաջ Թագավորաց 16-ի 7-ից 13 հատվածում ասում է մինչև այդ Սամվելը եկավ, ասում է Բեթլեհեմ քաղաք, Հեսեի տուն մտավ, նրա որդիներին բերեցին, կանգնեցրեցին Սամվել մարգարե առաջին, եւ բայց ասում է 6-րդ խոսքում այսպիսի բան ասում, 6-ից կարդամ, երբ որ նրանք եկան Եղիաբին տեսածի պես ասաց, այսինքն ամենամեծն էր եւ ասենց ասած իր տեսքը, ասես կարելի ասել թագավորացուի տեսք էր, էլի, գուցե ասենց բարձրահասակ, թիկնեղ, ասենց տարբերվող իր, ասենք, տեսքով որպես տղամարդ։ Եվ ինքը ասում է, այսպես ասած Եղիաբին տեսածի պես ասած, ահա Տիրոջ օծյալը իր առաջին։ Այսինքն ինքը մի անգամից էս մտածեց, ահա Տիրոջ օծյալը, ինքն է հաստատ։ Բայց Տերը Սամվելին ասեց, նրա երևույթին եւ հասակի երկայնությանը, տեսեք, երևույթին եւ հասակի երկայնություն, այսինքն բարձրահասակ էր, տեսքով էր, տեղը տեղին կարծես, թե թագավորացու էր։ Նրա երևույթին եւ հասակի երկայնությանը մի նայր, որովհետեւ նրան անարգեցի։ Այդ պատճառով այն չէ բանը, որ տեսնում է մարդը, որտեղ մարդը տեսնում է աչքի առաջինը, բայց Տերը սրտին է նայում, այսինքն Տերը ուրիշ ձև է նայում։ Մեր նման չի, ոնց որ ասած, իր խորհուրդները, իր ճանապարհները ուրիշ ձև են։ Նրա չափանիշները ուրիշ ձև են։ Եվ տեսնում ենք այդ որդիների մեջ Սամվելի առաջ կանգնած որդիների մեջ Հեսեի որդնեց ոչ մեկը չգտնվեցա, որ Տերը ասեր, ահա, բայց Տերը Սամվելը գիտեր, ինքը չի սխալվել, Տիրոջից պատգամ առել, որ Հեսեի որդիներից պիտի լինի Իսրայելի թագավոր։ Սամվելն ասաց Հեսեին, «Էլ որդի չունես դու»։ Ասես մի հատ պատանիկ այլ ասել, որդի ունեմ, Դավիթ։ Արած բանա արած ասում, այսինքն այնց էր որ կարծես թե իրանք էլ են մտածում,
Դավիթինի ինչ Սամվելը Դավիթ հետ այդ պատանու հետ ինչ գործ պիտի ունենա։ Բայց երբ որ բերեցին Դավիթին, Տերը ասեց ինքն է։ Օծի իրան։ Եղջյուրոց յուղը լցրունա գնա պիտի թագավոր լինի։ Հետաքրքիր է, չէ՞։ Բայց ես մի բան պիտի ուշադրություն դարձնեմ։ Ասենք նորից էս բան էլի, որ Սամվելը գիտեր, հավատում էր, վստահ էր Տերը իրան ճիշտ տեղ է ուղարկել եւ ինքը ճիշտ տեղն է գնացել, այսինքն չէր կասկածում այդ բաների վրա, բայց ինքը այդ քայլի մեջ սխալվեց, հենց կարելի ասել իր նախապաշարված լինելով, տեսքին նայելով, դեմքին նայելով եւ գուցե նրա այդ ոնց որ ասած այդ նախապաշարված լինել, այն առաջի թագավորով էր սա բան արած, պայմանավորված, որտեվ եթե հիշում եք առաջի թագավորը Սավուղը սուր գիրքը ասում է մի գլուխ բոլոր ժողովրդից բարձր էր, ինքը բարձրահասակ, թիկնեղ, սենց գեղեցկադեմ, գուցե սենց տղամարդ էր։ Եվ ինքը եղավ առաջի թագավոր։ Գուցե Սավուղը մտածում էր, Սամվելը մտածում էր, որ այս առաջինը սենց ընտրվեց, երկրորդն էլ պիտի սենց լինի, էլի։ Ու այստեղ մեր դաս ա գալու, ուշադրություն դարձեք։ Աստված կարան, ասենց ասած, նույն գործողությանը հասնի տարբեր ձևերով, տարբեր ճանապարհներով, տարբեր չափանիշներով։ Մենք իրավունք չունենք մի բան տեսնենք ու ասենց շաբլոն սարքենք, նախապաշարվենք, մնացած բաներն էլ դրանով ուզենանք կողմնորոշվել։ Իրավունք չունենք։ Ստեղ սենց է, ուրիշտեղ ուրիշ ձև է։ Հետաքրքիր էր Դավիթ օրինակ հասկացել էր ասում։ Սուր գիրքը ներկայացնում է պատերազմ, որ նույն ոնց որ ասած քաղաքի վրա 3 անգամ Դավիթը գնաց։ Ամեն անգամ Դավիթը հարցնում էր. Տեր, ոնց անեմ։ Տերը ասում էր օրինակ սենց արա, այս ռազմավարությունը ընտրի, այս ձևով այդ քաղաքին մոտեցի։ Անում էր։ Հաջորդ անգամ որ նորից գնաց այդ նույն քաղաքի վրա, որ ասենք ոնց որ պատերազմը դեռ ավարտված չէր, մյուս օրվա մեջ էլի ինքը հարցրեց, չասես դե Տերը այնա ասեց, էլի սենց արա, ես էլ սենց պետք է անեմ, այսօր էլ տենց անեմ, այդ նույն ձևով անեմ, չէ, Տերոջ ասես Տերը փոխեց։ Այսպես այսօր էլ արա։ Դրա համար այո, մարդը պիտի հենց այս հնազանդության խոնար հոգի ունենա, պատրաստ լինելու, հասկանալով, որ Տերը սենց սահմանափակված չի ձևի մեջ, անելու ձևի մեջ։ Ինքը կարա իր ձևերը փոխի, իր ձևով, իր իմաստությունով բանանի։ Եվ մենք իրավունք չունենք որևէ ձև վերցնենք եւ դրանով սահմանափակենք ասում, եթե այս ձևը կա, ուրեմն սա է, եթե չկա, ուրեմն վերջ չի։ Օրինակ, մեկ ուրիշ օրինակ բերեմ, Նեհեմիայի օրինակ, հիշում եք, Բորոտն է Ասորին զորավար էր, ինքը բորոտությամբ, ասենք, հիվանդ ազնվորություն էր, ասում է իր տան մեջ մի աղջնակ կար, որ Իսրայելի ժողովրդից էր, երևի գերեր արվել ինչ, եւ այդ աղջնակը հասեց, եթե իմ Տերը Իսրայելում լինի, այնտեղ մարգարե կա, Աստծո մարդ կա, որ իրան կարա բուժի այդ բորոտությունից։ Հետաքրքիր է, այդ երեխու վկայությունից ինքը առավ, հավատաց, երեխա էր, նենց ոնց որ ասած վկայություն տալու, մեկ ուրիշը կարող է մտածել, դե երեխա է բան է խոսում էլի, բայց ինքը վերցրեց դա, հավատաց, գնաց թագավորի մոտ, ասորիների թագավոր, իր թագավորին, ինքը զորապետ մարդ էր, մեծ պաշտ, ոնց որ ասած կոչումի բարձրության, գնաց թագավորի մոտ, խնդրեց, որ նամակ գրի թագավորը, Իսրայելի թագավորին, որ ինքը գնա այնտեղ ընդունեն եւ այդ հարցով զբաղվեն։ Եվ ինքը բանը նամակը վերցրեց, ասենց ասած մեծ շքախմբով գնաց Իսրայել։ Եվ գնաց այնտեղ տեսնում ենք գնաց Հրեաստան եւ ինչ կատարվեց, կարճ եմ պատմում, ինքը տրամադրված էր, որ ինչպես պիտի լինի իր բժշկությունը, ինքը հավատում էր, որ պետք է լինի, հասկանում եք, այդ ամբողջ քայլերը ցույց էր տալիս, որ հավատում է։ Բայց քիչ էր մնում ինքը բժշկությունից զրկվեր հավատալով հանդերձ։ Ինչով իր նախապաշարված տրամադրված լինելով, ինքը այսպես էր, իր ձևով էր մտածում, այսպես պիտի լինի։ Հեսա Աստծո մարգարեն, այս բաները կանի եւ ես բժշկվեմ։ Բայց իր ասած ձևով անսպասելի ուրիշ ձև առաջարկվեց իրեն, ուրիշ բան առաջարկվեց իրեն։ Էլի բժշկվի, բայց այսպես Աստված այսպես է գործելու քո հետ։ Եվ ինքը նեղացավ։ Կարդամ ձեզ համար օրինակ 4 թագավորաց 5-րդ գլուխ 9-ից 14 խոսքերը ասում է. Եվ Նեհեմիան գնաց իր ձիերով եւ կառքերով եւ կանգնեց Եղիսեի տան դռան մոտ։ Եղիսեն պատգամավոր ուղարկեց նրա մոտ ասելով. գնա եւ 7 անգամ լվացվիր Հորդանանում եւ մարմինդ քեզ մոտ կդառնա եւ կմաքրվես։
Բայց Նեհեմիան բարկացավ եւ գնաց ասելով. «Ահա ես կարծում եմ, թե անպատճառ ինձ մոտ դուրս կգա եւ կկանգնի եւ իր Տիրոջ Աստծո անունը կկանչի եւ ձեռքը կդնի այն տեղի վրա եւ այն ժամանակ բորոտությունը կբժշկվի»։ Միթե Դամասկոսի աբանա եւ փարփար գետերը Իսրայելի բոլոր ջրերից լավը չեն։ Միթե նրանցում չէի լվացվի եւ մաքրվի, եւ նա ետ դառավ գնաց բարկությամբ։ Լսեք, ես մտածում եի դուրս կգա, իր Տիրոջ անունը կանչի Աստծո ծառան Աստծո մարգարեն, ձեռն էլ կդնի վրես, ես էլ կբժշկվեմ։ Ինձ ասում է գնա Հորդանանը մտե։ Եկեք մեր գետերը վատն են, որ պետք է ավելի մաքուր ջուր չունեն, քան Հորդանանը։ Այնանդեղ կլվացվի կմաքրվի, այսպես էլի։ Այդ ջղայնացած հետ գնաց, տեսեք, հավատում էր, բայց տեսեք իր նախապաշարումը ինչ արեց։ Իր տրամադրվածությունը։ Եվ ինչ ասում, բայց փառք Աստծո ոնց որ ասած, որ լավ ծառաներ ուներ իր հետ։ Մարդիկ, որոնք իրոք ճիշտ խորհուրդ կարային տային եւ օգնեն ինքը, որ այդ նախապաշարումից ազատվեր եւ հասներ օրհնությանը, այդ բարկությունից ազատվեր։ Ասում ես, բայց նրա ծառաները մոտեցան եւ խոսեցին նրա հետ, ասեցին. «Ով հայր, եթե մարգարեն քեզ մի մեծ բան ասած լիներ, չէիր անի։ Ուր մնաց, որ քեզ ասել լվացվիր եւ կմաքրվես»։ Եվ նա վայր իջավ եւ 7 անգամ թաղվեցավ Հորդանանի մեջ Աստծո մարդի խոսքի համեմատ եւ նրա մարմինը ետ դառավ իբրև մի փոքր տղայի մարմին եւ նա մաքրվեցավ։ Տեսակ, երբ որ այդ հարցը լուծվեց, ինքը համաձայնվեց, հավատաց, որ հենց այդ ճանապարհով այո պիտի Աստված իրան բուժի, ինքը բուժվեց։ Եթե ինքը չհավատար, անբուժելի, այտենց էլ այդ անբուժելի հիվանդությունով այտենց հետ էր գնալու։ Այո, Աստված մեզ օրհնի, ժողովուրդ ջան, տեսնում եք, որքան ասենք վնաս կարա տա այդպիսի նախապաշարումը։ Մենք պիտի հիշենք, օրինակ հետաքրքիր է, ես երբ որ նայում էի Աստված ինչպես է հոգում մարդկանց կարիքները, նյութական կարիքները, ասենք հացը, ջուրը, ուտելիքը, բազմաթիվ ձևերով։ Մեկին էսպես, մյուսին այնպես, այն մյուսին այն մյուս ուրիշ ձևով, հետաքրքիր է, էլի։ Հետաբար մենք կարճ ենք մի ձևից, մի բանից, որ ահա, օրինակ, Աստված ինձ գործ ա տվել, փառք Աստծուն, օրինակ եմ ասում։ Փառք Աստծուն, այս գործով ես իմ տունը սպահում եմ եւ մտածում, էսա ու կա, եկուց որ հանկարծ գործը ձեռցս գնաց, հանկարծ այդ ճանապարհը փակվեց, հետո այդ բանը զրկվեց այդ ճանապարհից, ես զարմանալու եմ, բա ոնց պետք է լինի, տենասի, ես ոնց պետք է ապրեմ։ Բայց եթե ես գիտեմ, որ կապ չունի, ձևի մեջ չի Աստված, այս ձևով տվեց, այս ձևը այսօր վերջացավ, հաջորդ ուրիշ ձևով կանի, ես խաղաղություն կունենամ ու հավատքով կսպասեմ Աստված հիմա ոնց է ինձ կերակրելու, իմ ընտանիքս կերակրելու։ Օրինակ։ Եվ հետաքրքիր է, օրինակի համար ես կուզեմ Եղիայի ժամանակ եղած այդ Աստծո գործելավոճի հիշեցնեմ 3-րդ թագավորաց 10-18-19 գլուխներից, բայց ես չեմ կարդա, ուղղակի հիշեցնեմ։ Ասում է Եղիան, Աստված Եղիային ասեց եւ Եղիայի խոսքով երկինքը փակվեց եւ երկնքից մի կաթիլ անձրև չընկավ երկրի վրա 3.5 տարի։ Եվ մեծ սով եղավ Սամարիայի մեջ, որովհետեւ երկրի թագավորն ու թագուհին մեծ չարություններ էին անում, կռապաշտություններ էին զորացնում, Աստծո մարգարեներն էլ սպանում ու հալածում էին։ Եվ այդ պատիժը նրանց վրա եկավ։ Եվ մեծ սով եղավ։ Բնական է, Եղիան էլ այդ տարածքում էր ապրում, այսինքն եթե այդ սովը կար, այդ սովը ընդհանուր էր, Եղիայի վրա էլ էր ազդում։ Բայց հետաքրքիր է, օրինակ Աստված ինչպես է իր ժողովրդին այդ ժամանակ հոգանում, խնամ տանում, միտեղ ասում է, օրինակի համար Եղիային պատվիրում ասում է գնա Քերեթի հեղատ, ագռավները օրը 2 անգամ առավոտ եւ իրիկուն միսու հաց կբերեն քեզ։ Ու տենց էլ ապրում էր Եղիան։ Հետո ասում է հեղեղատի ջուրը կտրվեց։ Դե ցամաք տարիա, բան տարիա կտրվեց, էլ չէր գալիս։ Ջուր չկար։ Եղիան շվարես կանգնեց, Աստված իրան ինչ է էլի բան արեց, ասես գնա Սարեփթացի տեղ կա, տուն կա, որ ասես որբևայրի կնոջ մոտ։ Գնա եւ այնտեղ այդ Սարեփթացի որբևայրի կնոջով քեզ կպահեմ։ Գիտեք ոնց եղավ։ Գնաց այդ կնոջը տեսավ, առաջարկեց, որ հաց տան իրեն, հաց ու ջուր տան իրեն, այդ կինն էլ ասեց էսա, մի քիչ ջուր մնացել, մի քիչ էլ ալյուր, շոթ եմ սարքելու, ես ու իմ տղես երեխա ուներ, տղա երեխա, ուտենք ու մեռնենք, ինչի մեռնենք, որտեվ էլ ոչ մի ճարու հնար չկար, սով էր, մեկն էլ չկար, որ կարա մեկից պարկով կամ եսի միջով վերցը, բոլորն է սովի մեջ էին։ Եղան ասեց սարքի տուրից ես ուտեմ, հետո դուք ուտեք, եւ այդպես էլ եղավ, եւ ինչ արեց, հիշում եք, Եղիան Աստված Եղիայի միջոցով հրաշք կատարեց,
եւ երկար ժամանակ այդ տնից այդ ասենց ասած ամանից ալյուրը չպակասեց եւ այդ ամանից էլ յուղը չպակասեց եւ Եղիան այդպես ապրեց։ Հետո հետաքրքիր է, մեկ էլ խոսում է այդ հատվածում Տիրոջ ժողովրդի մարգարեների մասին 100 մարգարե, որ կերակրվում էին էլի։ Եվ ոնց էին կերակրվում, այդ ճանապարհը ոնց էր Աստված, ոնց էր ասած կարգավոր է արել, Աստծո բանի Իսրայելի թագավորը, որ չար թագավոր էր, նրա տան կառավարիչը, տնտեսը, ղեկավարը բարի մարդ էր։ Տենում էր, որ այս չար թագավորը հալածում է, ինքը 50-50 առանձնացրել էր, քարայրների մեջ Աստծո մարդկանց պահել էր ու կերակրում էր նրանց։ Կարելի ասել թագավորական արքունիքի բաներից, միջոցներից կերակրում էր այդ մարդկանց։ Այսպես։ Եվ տեղ կա այդ նույն բանում, ասենք, պատմությունը, որ կարդում ենք, տեսնում ենք, տեղ կա այսպես Աստված Եղիային պահեց, ասում է, Եղիան քնած էր, մեկ էլ Աստված իր հրեշտակին ուղարկեց, մի հատ նկանակ, մի կուժել ջուր։ Նկանակ ու ջուր, ասում է, բերեց, դրեց, հետո բոթեց Եղիային, զարթնեցրեց, ասես կեր, դու ճանապարհ ունես այդ հալու։ Հելավ Եղիան այդ հացը կերավ, այդ ջուրը խմեց, ասում է 40 օր ճանապարհ գնաց այդ հացով ու ջրի զորությունով։ Այսինքն Աստված սենց էլ կարող անի։ Այսինքն բազմազանությունն եմ ուզում ներկայացնեմ։ Իսրայելը հիշում եք, անապատովեթում էր, ոչ ցանում էր, ոչ ընձում էր, բայց օրեկան հացն էլ ուներ, միսն էլ ուներ, ջուրն էլ ուներ։ Կոշիկները չնեղացան, ոտերից շորերը չպատրվեցին, որ կարիք ունեն նոր շորերի։ Հետաքրքիր է, չէ՞ Աստված գործում։ Տերը մի քանի հացով ձկով հազարների կերակրեց։ Եվ այսպես լիքը ձև էր։ Այսինքն ինչ եմ ուզում սրանով ասեմ, որ այո, եթե մենք մի որևէ գործելավոճ ձև վերցնենք ու ասենք, այ այսպես պիտի այս հոգսը լուծվի, կարող է իր կյանքում տենց է լուծում, քո կյանքում տենց պետք չի լուծվի, ուրիշ ձև է լուծում։ Քեզ պետք է հավատալ, քեզ պետք է ազատվել այդ նախապաշարներից, որովհետև հնարավոր է, այո, ինչպես Նեհեմիայի համար օրինակ բերեցի, օրհնությունը որոշված է քո համար, բայց քո նախապաշտպանության պատճառով դու քո օրհնությունը սենց հրես հեռացնես քեզանից, չէ, սենց պետք է լինի։ Աստված սենց է անում։ Այս ձևով է անում։ Սա էլ Աստծո գործելավոճ է։ Մարդիկ Սուրբ Հոգով չեն մկրտվում, որովհետև նախապաշարվել են։ Որովհետև մեկը մյուսը իրան պատմել է, թե Սուրբ Հոգով մկրտության ժամանակ ինչպիսի երևույթ է, ինչպիսի զգացողություններ են ապրել, ինչպիսի երևույթներ է իրանց հետ պատահել տեսել։ Մեկը ասում է երկնքից կրակ տեսա, մեկը լույս տեսա, մեկը ջերմություն, մեկը սարսուռ։ Այս մարդն սպասում է տենց երևույթների ու չկա իր մոտ։ Բայց քանի որ նախապաշարված է, սահմանափակել է, կարծես թե Սուրբ Հոգու գործունեությունը, սենց պետք է լինի մկրտությունը։ Բայց քույր գործա ոնց կլինի, Աստված գիտի ոնց քեզ կմկրտի։ Դու հավատա եւ այդ սահմանափակումներից ազատվի այդ նախապաշարներից։ Քանի որ տեցա դրամա էլ այդ բաները որ չի լում, իրան թվում է դե չէ, դե Աստված իրան չի մկրտում, չէ։ Այս քո պատճառով ո՞վ մարդ։ Գործկառակելոս երկրորդ գլխում 1-4 խոսքեր կարդնես, ասում է երկնքից օրինակ առաջին մկրտությունը սաստիկ փչող հողմի քամու ձեն, քամեն ուժեղ վնգմա որ է, այդ ձենը հնչեց եւ կրակե լեզուներ երկնքից հայտնվեցին, նստեցին այդ մարդկանց վրա եւ սկսեցին լեզուներով խոսել այդ մարդիկ Սուրբ Հոգով մկրտվեցին եւ որպես դրա բացա երևացող կով լեզուներով խոսել եւ մարդիկ հասկանում են այդ օտար լեզուները։ Ինչ եմ ուզում ասեմ, գուցե ոմանք էլ հենց սենց են սպասում։ Ուրեմն իրականության մեջ սա իրոք խնդիր կար առաջացնի, դժվարություն կար առաջացնի եւ մարդը պիտի ուշադիր լինի։ Դու կարաս ասես, գուտ հարց տաս, դա ինչպես կլինի։ Օրհնությունա, որ պիտի Աստված ասի, դա ինչպես կլինի, բայց բաներ կա, որ ասես քո խելքի բանը չի կարող չհասկանաս էլ։ Երբ որ Նիկոդեմոսը հարցրեց Տեր Հիսուս Քրիստոսին, հիշում եք, չէ՞, բանը, ասենք Հովանու 3-րդ գլխում նկարագրված, գիշերով եկավ Տիրոջ մոտ, Տերը ասեց, մինչև մարդը վերստին չծնվի, երկնքի արքայությունը չի մտնի, չի տեսնի, չէ՞։ Ինքն էլ ասեց, այդ ո՞նց կլինի, էլի, այս ծեր հասակից նորից կարամ, վերստին ծնվել, ինքը հասկացավ նորից մտնի մոր արգանդը, նորից դուրս գա, մարդկային ծնունդ։ Տերը բացատրեց, բայց այդ բացատրության մեջ էլ
ասենց ասած բաներ կա, որ անհասկանալի է էլի, անբացատրելի է, այնքան որ տեղեկանում ենք այդ իրականության հետ։ Բայց բանը էլ կա հասկանալի է։ Ամբողջ հասկանալի է սա ջրից եւ հոգուց, այսինքն Աստծո խոսքը, որ Քրիստոսի փրկության հետ է կապված այդ խոսքը եւ Սուրբ Հոգու աշխատանքը։ Վերումա վերստին ծնունդ, բայց դե ո՞նց է տեղ նոր մարդ ձևավորում ստեղծում, մենք չգիտենք։ Հոգու աշխատանք, ասում եմ, քամու աշխատանքը շատ ժամանակ չես տեսնում, այսպեսին է հոգու աշխատանքը։ Մենք այսօր այնքան բան կա, որ իրականության մեջ դրանից օգտվում ենք, բայց դրա բացատրությունը մենք չենք կարող տալ, ոչ էլ հասկանում ենք։ Մենք երեխաներ ենք ունենում, բայց մենք չենք կարող հասկանալ ո՞նց եղավ։ Ինչպես ձևավորվեց ոսկորը, այս բջիջը, այն բջիջը, այս օրգանը, այն, ես չգիտեմ, գեղձը եւ այլը։ Չենք կարողանում հասկանալ։ Օրենքը, կարգը, կանոնը Աստծուց է դրվել ստեղծագործությունը, իրականանում է։ Մարդն էլ դրանից օգտվում է, միլիարդավոր մարդիկ են ծնվել։ Եթե դրանք սահմանափակումներ, նախապաշարված բաներով, մենք շատ բանից կզրկենք մեզ շատ օրհնություններից։ Բացի դրանից ուշադրություն դարձրեք հետաքրքիր առաջ Տիմոթեոս 5:21-ում խոսում Տիմոթեոսին Պողոս առաքյալը, մինչև այդ ասենք հենց Տիրոջ հետ կապված էլ չէ, կար նախապաշարված իրավիճակ, որ մարդիկ սպասում են, սենց պետք է լինի, նես պետք է լինի, դրա պատճառով Իսրայելը Տիրոջը չէին ընդունում որպես ուղարկված մեսիա փրկիչ։ Արդեն իրանք նախապաշարված էին։ Այսպես է։ Հետաքրքիր է, միտեղ մի հանդիպման մեջ մեր Միլազախպերը ներկայացնում է Աստծո գլխավոր նպատակը, ծրագիրը մարդու համար որ կա, գլխավորը, ոչ թե ընդհանրապես նպատակները, այլ գլխավորը։ Ասում է տեղի Հովիկինը զարմացած sense ոնց որ խոսում է կողինների հետ, ոնց որ անգամ ինքը իր հետ խոսոսի։ Իրոք էսի ճշմարտությունն է, էլի հայտնություն է մեզ համար, որպես գլխավոր նպատակ, որ սա է, բայց որ այս մարդու միջոցով պատեսի բացվեր, բացահայտվեր, ներկայացվեր, այդի զարմանալի է։ Այսինքն իրանք չեն պատկերացնում, որ կարող է այդ մարդու միջոցով այդ կարգի հայտնություն լինի։ Գուցե շատ ժամանակ ես մենք էլ չենք պատկերացնում, որ օրինակի համար այս կարգի Աստծո ծառա է այս ինչ մարդը, մեր ասկինչ սովորական մեկն է, մեր Պողոսն էլ էր այտենց երեմ, լավ իմացեք, անգամ ոչ թե սովորական, տեղեր կար Պողոսը սենց Տիմոթեոսին գրում է բարկացած ասած, նեղված ասեմ, ամբողջ Ասիան թողեց ինձ, ասիական եկեղեցիները թողեցին Պողոսին, ու դուք ուշադրություն դարձրեք, հայտնության թղթի 7 եկեղեցիները դրանք ասիական այդ եկեղեցիներ էին, ու դրանք ժամանակի մեջ չկան վերացան։ Համենայն դեպս ամբողջ Ասիան թողեց Պողոսին, որպես մի սովորական մարդ, ոչ թե սովորական Աստծո ծառա, սովորական ինչ-որ ծառա, այլ անգամ մերժեցին նրա Աստծո ծառա լինելը, ասենց ասեմ։ Հիմա մեզ համար Պողոսը մեծ է, այո, տեսնում ենք նրա մեծությունը որպես Աստծո ծառա, բայց այդպես է։ Համենայն դեպս Տերը օրհնի մեզ եւ մի 5:21-ում Պողոս առաքյալը Տիմոթեոսին ասում է. վկայություն է դնում Աստծո եւ Հիսուս Քրիստոսի եւ ընտրած հրեշտակների առաջին, որ այս բաները պահես առանց նախապաշարման, ոչինչ չանելով աչառությամբ։ Ինչ պատվիրել եմ առանց նախապաշարման պահի։ Երբ որ մարդը նախապաշարվում է, տրամադրվում է, կարա աչառություն էլ անի։ Կարա սխալ վարվի։ Այնքան է եղել ուշադրություն դարձրեք, Աստծո խոսքին չենք նայել, տրամադրված ենք այս մարդու նկատմամբ, որպես օրինակի համար դրական կողմով, օրինակ, կա նախապաշարում դրական, կա բացասական, դրական կողմով նախապաշարած ենք, որ այս մարդն է սենց, որ լավ, բարի, սենց ասած, մեր սրտում իր հետ կապված վկայություններ ունենք, հետո բաներ է կատարվում, հետո ասում ենք, լավ, խիչը նկատեցինք այս մարդում հետ կապված, այսինքն սխալներ են, լուրջ սխալներ եւ դժվարություններ առաջացնում այդ մարդը, ոչ չենք նկատել, հետո որ հետ ենք դառնում նայում ենք, բաներ կա, որ ասենց ասած իրականացել է, մենք դրանք քանի որ դրական ենք նախապաշարված, մեր աչքին փոքր է երևացել, բայց տեսել ենք, դրանք արդեն ցույց են տալիս իրականությունը։ Դա համար Տիրոջ խոսքը ասում է, քո հասկացողությանը մի ապավինի։
այլ Տիրոջ խոսքով պետք է ամեն բան քննվի, ուշադրություն դարձրեք, այսինքն տեղ կա մենք վախենում ենք մեկին ասենք օրինակ եմ արեցի ծրակ խոսքը ների հոգուց է, վախենում ենք ասենք, բայց Սուրբ Գիրքը Հովհաննեսը պարզ ասում է, եթե մեկը Հիսուս Քրիստոսին սխալ է ներկայացնում, միամիտ չի էսի, ոչ թե ինքը միամտաբար սխալ ներկայացրեց, միամիտ չի, կամ եթե ճշմարտությունը մերժում է Հիսուս Քրիստոսի մասին եղած նրա աստվածության, մարդեղության հետ կապված ճշմարտությունները աղավաղում է, էսի պատահական չի, իրա վրա ազդող հոգի կա, որ աշխարհի մեջ ասեց, որ ների հոգին է, սրանով է երևում ճշմարտության հոգին ու ների հոգին, այս ների հոգին ճշմարտության հոգով խոսողը Հիսուսին ճշմարտապես ավետանի Հիսուսին է ներկայացնում, բայց մարդիկ կան երևելի են, հանրահայտ են, հայտնի են քրիստոնեական աշխարհի մեջ իրանց ընդունում են որպես առաքյալներ, իրանց մեծ մարդիկ են ընդունում, մեծ մարդիկ որպես Աստծո մեծ մարդիկ են ընդունում, բայց իրանց խոսքի մեջ Հիսուսը անպատված աղավաղված է նուրբ ձևով։ Նսեմացած է։ Նրա մարդեղությունը, աստվածությունը ասենց խեղաթյուրված է։ Ու մարդիկ վախենում են ասեն, որ էսի ների հոգով է խոսում, օրինակ։ Նախապաշարված են, հրաշքայեղի նշանացույց տվես այլ է նախապաշարված են, տրամադրված են, բարի են տրամադրված։ Հիմա էլ գուցե մարդիկ չարություններ անում, որ խոսում ես այդ մարդկաց մասին, ոնց կար այդ մարդը տես բան անի, այդ մարդը կարա տես բան անի, տես բան չի կարա լինի, այդ մարդ ծառը պտղից ճանաչեք, պտուղը էս է, խոսք է էս ասում, սենց մարդը էս մարդն է, Այս բանը անող մարդը էս մարդն է, վերջ, եթե այս մարդը էս բանն է արի, Աստվածաշունչ ասում է էս մարդը էս մարդն է, դու էլ պետք է ասես ամեն, այդ մարդը այդ մարդն է։ Ոչ թե տրամադրված եմ դեպի բարին, կամ էլ տրամադրված եմ դեպի վատը, չարը, ու պտուղին չեմ նայում, ու այտենց էլ սենց ասած այդ մարդը իմ աշկին անարգա, անպատիվ է եւ այլ, սա սխալ է։ Համենայնդեպս մի փոքր գուցե շեղվեցի ես թեմայից, բայց սրա անհրաժեշտություն կար։ Ամեն դեպքում ես կուզում ասեմ, որպեսզի Աստված մեզ օրհնի, ժողովուրդ ջան, այո, մենք պիտի կարողանանք Աստծուն ընդունել հետևյալ կերպ, որ նա իր գործելավոճի մեջ, ասենց ասած, իր նպատակին հասնելու մեջ, եղանակների մեջ բազմազան է, բազմաթիվ ձևերով կարա հասնել։ Իհարկե իրավունքով ու արդարությունով բան չունեմ ասելու, ինքը չի անիրավությամբ չի ասում, բայց բազմաթիվ ձևեր։ Նույն հարցը կարա քո կյանքում այսպես լուծի, ասեք, օրինակ բժշկության հարց, մյուսին ուրիշ ձև լուծի։ Տենց էլ տենց մեկ Սուրբ Գրքում, մեկին կպավ, մեկին խոսքով ասած, մեկին թքեց, ասած ասում է շաղախեց աշկերին բան դրեց, չէ՞ օրինակ եմ ասում։ Մեկը ասես խոսքովը տասը հերիքա, խոսքը իշխանությունի գործի եւ այլ, այո։ Տերը մեզ օրհնի, որ մենք ուղղակի հավատանք Տիրոջ ինչ որ ասում է եւ վստահ լինենք դրա մեջ, թե ոնց կհասնի, ոնց որ ասած հասնի, մենք կարողանանք ընդունող լինենք։ Մենք սխալ տրամադրվածությունով նախապաշարումը չհեռացնենք Աստծո օրհնությունը մեզանից։ Աղոթք անենք։